Մերքնուլի ռեսուրսեպիս մարդվիս էլեկտրոնուլի սիստամիս դանարգույս մնիշնոլոբազ է սամուշահոս շախվետրա կայմարդա։ Հոնիսի է բաց գարեմոս դեցույսադը սոպլիս մեորդովովիս մինիստրիս մուատգիլ է իուրի նոզած է դա էստոնետիս ռեսպուբլիկիս էլչի սակարտվելոշի ռիինա կալիուրանդի էստրաբոտնեն։ Հոգործ սնոբիլի է պրոյեկտի էստոնուրմա կոմպանիամ թիմ բետերմա էստոնետիս սագարեուս սակմետը սամինիստրոս պինանսուրի դա սակարտվելոս գարեմոս դեցույթի օրգանիզացիա ջեոս տեկնիկուրիմ խարդաճարիտ գանախործիելա։ Իդեիս ավտորդագա� գեպլոբասա, դատ իզդացույս սպերոշի, սախմցիպո կոնտրոլիս էպեկտի անատ գանխործի էլ է բաշի դա էխմարեպա։ Վիկրոպրոմ խետգի սաղարիցքի սեստոնրի մոդելի է սարի սորետ ախալի ինովացի ուրի միտգոմա, դա միսի դաներգվա, չյենց էլեկտրոն սիստեմարշի, ուդավոտ խել շեղուցգովս, չյենց սպեցիալիստեպս, ուպրով մարդիվատ, ուպրով յոլատ կանախործիելոն մերկնուլ ռեսուրսեպիս մոցուլովիս գանսազգրա։ Մոխարուլի վարոմ էստոնուրի տեկնոլոգի էպիս գամողանի բաղթտեպատ գիսմ դգրադի մարդույս մի մարդուլ էպիտ։ Մինդամատլուբա գադավուխադու կարտում խարես, գարեմոս դացույսադա սոպլիս մեորնեմոբիս սամինիստրոս խիաո բիստույս, դա իմեծ գամո